Տեր ուղիած գնաց մերի ճանապարհս խաղաղության, Տեր ուղիա եւ առաջնորդի օգնոց մերոց եւ ամենայն հավատացյալոց գնալ հարթարության ճանապարհս եւ իկյանս հավիտենից ամեն եւ ասը Սուրբ Խաչիկո պատվականի Տեր ընկալ Զաղաչյանս մեր եւ կեցոս մեզ Սուրբ Խաչիկը սաղաչես ու կստեր զիսով աղբր կեսես մեզ մեղած եւ կեցուս սեշնորի ողորմության յուրո ամենակալ Տեր Աստված մեր կեցո է ողորմյա Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված մեր ընթովանյավ Սուրբ է պատվական խաչի վտքովի խաղաղության փրկի ազատիա հերևելի եւ հաներևույթ թշնամուն արժանավորյա գողության փառավորեր Սկեզ ընթոր եւ սրբող կույտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Տերն ընդ մեզ խաղաղության բարի ճանապարհ Կոչում է Դեր Ռաֆատ արաբական գյուղ է եղել եւ նաեւ վերջի 70 տարիները դարձել է հրեական, որտեղ այստեղ նաեւ հрьяաներ են ապրում եւ կիբուց է, հրեական կիբուց։ Իսկ վանքը 1927 թվականին Երուսաղեմում ավերիչ երկրաշարժ է տեղի ունենում եւ բավականին շատ ավերվածություններ Սուրբ Հարության տաճարը, նաեւ ընդհանրապես ուրեմն քաղաքը եւ երկրում։ Եվ այդ թվականի լատինաց պատիարքը, որը ազգությամբ իտալացի էր, Archbishop Լոգի, ինքը աղոթքի ժամանակ տեսիլք է ստանում, որ վանք պիտի հիմնի Աստվածամոր անունով եւ Տիրամոր հովանավորությունը եւ բարեխոսությունը խնդրի երկրի այդ ծանր վիճակից դուրս գալու համար։ Եվ նույն թվական 1927 թվականին հիմնվում է այս վանքը։ Եվ վանքը կոչվում իտալերեն Regina Palestina, Our Lady Queen of Palestine, մեր տիրուհին Պաղեստինի թագուհի, հա, այդպես է կոչվում վանքը եւ այդ Տիրամոր արձանը տեսնում եք զանգակատան վրա, ուրեմն այդ արձանը զետեղում եւ վանքը կառուցում։ Եվ Տիրամոր բարեխոսությունը հովանավորությունն է խնդրում եւ այստեղ անդադար աղոթներ են անում, որ երկիր այդ ծանր վիճակից դուրս գա։ Եվ վանքը հիմնվելուց հետո միաբանություն, որպես վանական միաբանություն հաստատում են այստեղ միանձնուհիներ, որոնք կոչվում էին Բեթխեհեմի քույրեր։ Իրենք աշխարհում տարբեր տեղեր կային եւ նաեւ այստեղ եկան եւ այս վանքը միջև օրս իրենք են այստեղ այս վանքում ուրեմն բնակվում եւ աղոթում։ Շատ համեստ կյանք ունեն, ընդհանրապես առանձնության, այսինքն միշտ իրենք վանքի ներսում են
օրվա ընթացքում շատ երկար աղոթքի ժամեր ունեն եւ նաեւ աղոթում են ֆրանսերենով, աղոթում են արաբերեն, աղոթում են միջև անգամ եբրայերեն, որտեղ եթե քրիստոնյաներ կան տարբեր ազգերից գալիս են աղոթքի մասնակցելու, այդ լեզուներով կարողանան մասնակցեն աղոթքին։ Հիսուսի ծննդյան ավետումը 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակն Աստծու կողմից ուղարկվեց Գալիլեայի Նազարեթ քաղաքը, Մարիամ անունով մի կույսի մոտ, որ նշանված էր Դավթի տնից Հովսեփ անունով մի մարդու հետ։ Հրեշտակը գալով նրա մոտ ասաց. «Ուրախացիր, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ է»։ Իսկ նա այս խոսքերի վրա խռովվեց եւ մտքում խորում էր, թե ինչ բան էր այս ողջույնը։ Լսեցիք Ղուկաս ավետանից հրեշտակը հայտնվեց Աստվածածնին առաջի խոսքը ողջույն քեզ Մարիամ, լիշնորհք Տեր ընդ քեզ։ Եվ տեսնում եք տարբեր լեզուներով հրեշտակի այդ խոսքը գրված է 280 լեզվով հայերենը տեսակ այո ողջույն քեզ Մարիամ անշուշտ առաջին բառերն է միայն գրված եւ 280 լեզուներով հրեշտակի այդ ողջունի խոսքերն են, որը նաեւ հետագայում շարունակություն ունեցավ եւ աղոթքի վերածվեց, որ կաթոլիկները միշտ աղոթում են ողջույն քեզ Մարիամ, լիշնորհք Տեր ընդ քեզ, այսքան հրեշտակի խոսքն է, օրհնյալ ես դու ի կանանց եւ օրհնյալը պտուղ որովայնի քո Հիսուս։ Սա էլ Եղիսաբեթի խոսքն է, երբ որ Աստվածամորը հայտնվեց, եւ հետո խնդրանք Սրբուհի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյա վասն մեր մեղավորացս այժմ եւ ի ժամ մահվան մերո ամեն։ Ուրեմն այս աղոթքը դարձել է նաեւ կաթոլիկ եկեղեցու ամենօրյա եւ հաշվիչով, գիտեք, վարդարան է կոչում աղոթք են անում։ Մենք հրեշտակի առաջի խոսքերը մեր շարականների, մեծացուցիչների մեջ, աղոթների մեջ ունենք։ Տիրամոր նվիրված աղոթքը անկանիմ կարաչիքո Սուրբ Աստվածածին եւ աղաչեմ զանարատ կույսդ բարեխոսյա վասն անձանց մերոց եւ աղաչիաս միածին որդին քո փրկելս մեզ ի փորձութենե եւ ամենայն վտանգից մերոց։ Ուրեմն սա էլ մեր տարբերակն է Աստվածածնի ուղված մեր աղոթքը։ Լավ, սիրելի ժառանգավորներ, սիրելի ուսուցիչներ, մայրիկներ, այսօր մեր ավանդության համաձայն մեծ պահքի առաջի օրը ժառանգավորաց վարժարանը իր ուրախտագնացությունը եւ շրջագայությունն է անում եւ Փառք Աստծո Աստված այսօր արժանացրեց մեզ եւ նախախնամությամբ այս տարվա մեծ պահքի առաջի օրը Աստվածամոր այս վանքը մեր աղոթքը անելու եւ ըստ այնմ նաեւ իր հովանավորությունը, իր բարեխոսությունը խնդրելու, իր միջնորդությունը խնդրելու մանավանդ մեծ պահքի այս խորհրդավոր եւ ապակինիչ շրջանի համար։ Տիրամայրը ի սկզբանե մարդկության փրկության պատճառ դարձավ, որտեղ իրենից ծնվեց Աստծո որդին եւ ինչպես հավատանքի մեջ ասում ենք, առավ մարմինը, միտքը եւ հոգին Աստվածածնից։ Նա պատճառ դարավ փրկության եւ որպես Աստծո մայր, որպես նաեւ Աստծո աղախին, ինչպես շարականների մեջ ենք ասում, անդադար բարեխոս է իր որդու առջև մեզ համար։ Եվ որպես սիրող մայր իր սիրտը ցավում է ամեն մեկ մեղավորի համար, ամեն մեկ անհատի համար եւ անդադար իր խնդրանքները ներկայացնում է Աստծուն, ներկայացնում է Քրիստոսին իր որդուն մեզ համար, ինչպես որ ավետարանի մեջ Կանայի հարսանիքի ժամանակ մոտեցավ եւ Հիսուսին, երբ որ գինին վերջացել էր, ինչ ասաց, գինին վերջացավ։ Այսպիսի ծանր վիճակում ընտանիքը հայտնվեց եւ ինքը իր միջնորդությունը բերեց, իր խնդրանքը, իր բարեխոսությունը, որ Տերը միջամտի եւ Տերը այդ ծանր վիճակից այդ պահին հանի այդ ընտանիքը եւ հարսանքավորներին։ Այսինքն Աստվածածնի այդ խոսքը մշտանվագ հնչում է Աստծո առաջ մեր համար։ Այսինչը այսինչ բանի կարիք ունի, մյուսը այսինչ բանի կարիք ունի եւ անդադար ինքը մեզ համար բարեխոս եւ խնդրող եւ աղոթող է։ Իսկ վերջին խոսքը ավետարանի մեջ, որ Տիրամայրը ասաց եւ դրանից հետո այլևս մենք չենք տեսնում Աստվածածնի խոսքերը, նորից Կանայի հարսանիքի ժամանակ էր արեք այն, ինչ ձեզ Հիսուս կասի։ Վերջին իր պատգամը, սակայն դարեր հնչող, մշտանվագ հնչող պատգամը մարդկության ուղված մեզ Տիրամայրն ասում է արեք այն,
ինչ Հիսուսն է ասում։ Դա է իր վերջին խոսքը ուղղված եղել, պատգամը ուղղված եղել մեզ։ Մեծ պահքի առաջին օրն ենք, երեք բարեկենդանը տոնեցինք եւ բնական է մեր մտածումները, մեր խորհուրդները արդեն մեծ պահքի եւ ապաշխարության շրջանի մեջ պիտի լինեն եւ այսօր էլ այս սուրբ տաճարի մեջ մեծ պահքի ընթերցվածները շատ գեղեցիկ ընթերցվածներ են մարգարեություններից, ընդհանրապես Եսայի, Երեմիա, Եզեկիել եւ երեք ընթերցում էի մեծ պահքի մասին, Եզեկիել մարգարեի շատ գեղեցիկ համարներից մեկը հանդիպեցի, ասում է արդարի արդարությունը իր վրա կընկնի, անօրենի անօրենությունը իր վրա, այսինքն արդարը վարձք կստանա արդարություն, անօրենը վարձք կստանա անօրենություն, սակայն հետո խոսքը շարունակում է Եզեկիել մարգարեն, ասում է, բայց եթե անօրենը դառնա իր անօրենություններից, պահի իմ պատվիրանները, արդարություն գործի եւ ողորմություն անի, ապրելով պիտի ապրի եւ պիտի չմեռնի։ Այսինքն արդեն մարգարեի շարունակությունը այս խոսքը հույս է տալիս մեղավորին, որ եթե մեղավորը դառնա իր ճանապարհից, իր անօրենության ճանապարհից եւ արդարություն գործի եւ ողորմություն անի, ապրելով պիտի ապրի եւ պիտի չմեռնի։ Անշուշտ հասկանում ենք մահը ոչ թե ֆիզիկական մահի մասին ասում մարգարեն։ Բոլոր մահկանացուները Աստծո հրամանի համաձայն հող էին, մի օր պիտի մարմինը հողին վերադարձնի, սակայն հոգին մարդու պիտի ապրի եւ պիտի երբեք չմեռնի մարդու հոգին։ Եվ կարող է մարդը ֆիզիկապես այս երկրի վրա ապրել, բայց հոգեպես լինել մեռած։ Եվ ճիշտ հակառակը կարող է ֆիզիկապես ինքը այս երկրի վրա չնի ինչ որ բոլորի վախճանն է, սակայն նա հավիտյան պիտի ապրի Աստծո առաջ, այո, հոգին պիտի ապրի Աստծո առաջ, եւ հոգին երբեք պիտի չվերջանա, չնվազի եւ չկորսվի։ Ուրեմն այս Եզեկիել մարգարեի այս խոսքերը թող մեծ պահքի այս առաջին օրը մեր մտածումի առիթ տան։ Երուսաղեմի սրբազան պատիարակներից գյուրեղ Երուսաղեմացին ասում է, ինչ է մեղքը, մեղքը շատ ծանր բան է, սակայն ասում է, մեղքը ծանր չարիք է, բայց ոչ անբուժելի, ծանր չարիք է այն մարդու համար, որը մեղքի գերության մեջ է, իշխանության մեջ է, բայց այն մարդը, որը ապաշխարությամբ ձերբազատվում է մեղքից, նրա համար մեղքը բժշկելի է։ Ուրեմն Աստված մարդուն ճանապարհ է տվել։ Իր անկումից հետո, մեղանչումից հետո ճանապարհ է տվել ազատագրվելու մեղքից, փրկվելու, մաքրվելու եւ նորից արդարության շապիկը հագնելու, արդարության պատմուջանը հագնելու։ Եվ մեծ պահքը այս մեր եկեղեցական հայրերի կողմից, ի սկզբանե առաքյալների կողմից հաստատված այն գեղեցիկ, խորհրդավոր բժշկության, ապաքինության շրջանն է, որտեղ Աստված շատ լավ գիտեր, որ մարդը տկար է, թույլ է, ենթակա է միշտ մեղքին ընկնելու եւ տարվա ընթացքում պետք է ինչ-որ մի ժամանակ, որ մարդը այդ ժամանակ բժշկության, ապաքինման, կազդուրման շրջան անցնի, հոգեպես եւ այդ շրջանը մեծ պահոց այս 40-օրյա շրջանն է, որը մեզ պատրաստում է հոգևոր մեծ շնորհի ստանձնման եւ ուրախության Քրիստոսի հարության բերված այդ շնորհը փրկության շնորհը։ Աստուծո ընտրյալ թունգին վեհակույն, թուն Աստվածամայր եւ մայր փոլորին, չգրցած ցավս իմ մորս հայտնել քեզի եկա ես, բատկերի թարաջ ձնրացրեցի լուր, աղոթեցի քեզի եկա ես, որ աղոթքիս հետ սիրտդ մայրական իմ սիրտը գարթա, թուն, որ վեհորեն գրցար թիմանալ որդվույթ խաչվելուն, արդյոք թուն որու բատկերին առաջ պիտաղոթեիր, երբ քեզ մեծնավ Աստուծո որդին, փրկիչն աշխարհին, փողոք չունիմ ես,
Ինչ փողոք եմ քեզ, երբ որ թունդեսար անթիմանալին, ունիմ լոգ աղոտք և աբաշխարանք, սակայն երբ քեզի իմ սիրտը փացի, մորս արցունքը քու աչքետ ինգավ։ Մեր Աստծո և միածին Որդու Հիսուսի Քրիստոսի ողորմության լուրը վշտակյալ անձամբ այսքան պահելուց հետո այժմ լալակին դեմքով քեզ եմ դիմում, քո մաքուր ոտքերին փարվում և մայրական ողորմությանը տուրը բախում, ով ամենօրյա Սուրբ Աստվածածին Մարիամ, ինչ որ քո որդուց խնդրեցի, խնդրում եմ նաև քեզանից, ինչ որ հուսացի նրանից ստանալ, հույս ունեմ նաև քեզից ընդունել, քանզի դու հաս եղար ամենակալ Հայր Աստծո, ով ամենակարող է անգավ է, մայր եղար Աստծո որդուն, ով ամեն ինչում ողորմած է և մարդասեր։ Zvolony
Սուրբ Ստեփանոսը հիշում է գործ կարաքելոցում, այդ հայտնի ճառն է ասում, սկսելով մարգարեներից, նահապետներից, հա, եւ ցույց տալով, որ Հիսուսին, որոնք դուք չարչարեցիք եւ խաչեցիք, եւ նա հարություն առավ, Աստծո որդին էր։ Ու հետո ճառից հետո Ստեփանոսի քարկոծումը։ Եվ այս բաները լսելով իրենց սրտերում զայրանում էին ու նրա վրա ատամ կրճատում։ Իսկ նա լի էր Սուրբ Հոգով, աչքերը երկնից հարեց, տեսավ Աստծո փառքը եւ Հիսուսին, որ կանգնած էր Աստծո աջ կողմը, եւ ասաց. «Ահա տեսնում եմ երկինքը բացված եւ մարդու որդուն կանգնած Աստծո աջ կողմում»։ Նրանք բարձրաձայն աղաղակելով փակեցին իրենց ականջները եւ բոլորը միասին նետվեցին Ստեփանոսի վրա եւ քաղաքից դուրս հանելով քարկոծեցին։ Իսկ վկաներն իրենց զգեստները դրեցին Սողոս անունով մի երիտասարդի ոտքերի առաջ։ երբեմն թերես մի փոքր թթու խոսք, կծու նայվածք մեր մեջ ինչ է առաջացնում, բորբոքի եւ այդ պահին հակադարձելու, չարանալու կամ տեսեք իր քարկոծողներին համար ծունկի գա եւ աղոթի մեղք մի համալիր Տեր նրանց։ Թող այդ Աստված այդ շնորհքը, այո, այդ հավատքը, այդ զորությունը տա մեզ։ Սիրելիներ, ուրեմն գործ կարաքելոցը այլևս ոչինչ չի ասում, ինչ տեղի ունեցավ, սակայն եկեղեցական ավանդությունը ասում էր, որ Քրիստոսի հավատացողներ, առաքյալներ եւ նրա առաջին եկեղեցին տարան եւ թաղեցին նրա մարմինը։ 415 թվականին, անցել էր բավականին երկար տարիներ արդեն նրա նահատակությունից, եւ բյուզանդիական տիրապետություններ 325-ից սուրբ երկրում հաստատված եկեղեցներ արդեն կառուցվել էին, քրիստոնյաները ազատ պաշտում էին եւ մի բյուզանդացի վանական տեսիլք է տեսնում Լուչիա անունով, տեսիլքի մեջ հայտնվում է Սուրբ Ստեփանոսը։ Good morning, Father. Shalom, good morning. Yes. We are welcome. Yes, Armenian seminarists, Oh, teachers and workers from Jerusalem. We visit always to your monastery. Good. The last time maybe is 5-6 years ago was. You are at home. Thank you, Father. Thank you, Father. Yes. Thank you, Father. You know how do you call this house here? I know, but they don't know. Please tell them. House Dikran. Tigranitun. Dikran. His name is Dikran. There was a Armenian family who lived there. Refugee from after genocide. After the genocide. Yes. Refugee Till family. when they lived here? A long time? They lived a long time here? A long time, yeah. Oh yes, but not. Then after they immigrated to the So this is ours. Take it. Thank you. at home. Yes. So shall I explain to them? Yes, in please. here I was or explaining. in the church. In the church we can. In the Yes. church, Yes. Also, Genau. es gesinkt wie die Patzwitura. Ah, yeah. Okay, have a look at these mosaics. They are part of the history of this, okay? Խճապատկերներին You can have it with a donation if you want. Որ ինչա որտեղից է։ Please come. Okay. Yes. Եկեք նստեք ժողովուրդ ջան։ Բայց դեռ ցուրտ է, հա։ Come. Your group? Yes. Okay. Teachers. You are welcome. As I told you there, you are at home. I explain to you why. First of all, okay, this is a church. We call it the Church of Saint Stephen, Stephanus, okay? Okay, you know that Stephen was the first martyr. You will see here that he has been chosen as a deacon, Ձեռնադրությունն է Սարգսակի։ okay? And he was a very active young Christian in the first Christian community in Jerusalem. And he wanted to convince his brothers, the Jews, that Jesus of Nazareth was the Messiah. Encounter opposition. Some people seized him, took him to the Sanhedrin. You see here the Sanhedrin, okay? Sanhedrin with Stephanus.
Եվ չարչանակները արդեն The Sanhedrin asked questions and he answered with a long speech. We find it in the Acts of the Apostles, okay? Yes. In brief, he said, I like that. Everything which is written in the Bible about the Messiah was accomplished in Jesus of Nazareth. That is, he said, Jesus of Nazareth is the Messiah. And you, the Sanhedrin, killed him. But God raised him from the dead. Okay, we know that this was the faith of Stephen and also the faith of each Christian, of the 2 billion Christians in the world. հասկացաք, չէ, 2 միլիարդ քրիստոնյաների հավատն Okay. 4 Սեպտեմբերը վկայեց, որ Քրիստոսը But when he said that, they seized him, they took him outside Jerusalem and stoned him to Քարկոծում death. This is Stephen, this is Paul, Shaul, Saul. Okay? Where? In the place near the Gethsemane, okay? Գիտեք քարկոծման տեղը որտեղ Աստվածամոր տաճարից մի քիչ վերև And Stephen died. Here we see that he's being brought to the burial place, to the grotto, and here is Gamaliel. Գամաղիելն է ուսուցիչ Now, Վարդապետ օրինակ when I speak to the Jews, I tell them not Yavne. Yavne it's after the destruction of the Second Temple, after the 70 Christian era, okay? And he was before. He died in year 60 or 50. Okay. Okay, today we know that Stephen was stoned to death, died in Jerusalem, but he was buried here, around here. How do you know this? Ինչպես իմացանք We know this through a letter written by a Greek priest in the 5th century. 415 թվականին հույն վանականի նամակից The priest called Lucian in 415 wrote that Gamaliel appeared to him in a dream տեսիլքով Գամաղիելը հայտնվել է իրեն 415 թվականին and told him, you have to search for the tomb of Stephen, my own tomb, that of my son Abibos, and that of Nicodemus. Okay? Տեսիլքի նպատակը որ դուք պետք է 4 հոգիների գերեզմանը եւ ասում է Սուրբ Ստեփանոս իր որդին որ նորից սարգավակ էր Գամաղիելի Աբիբասը Նիկոդեմոսը գիտեք որ Քրիստոսի մարմինը խաչից իջեցրեց Հովսեփ արեմատացու հետ եւ Ստեփանոսի դուք պետք է գնաք ծառայեք նրանց մեր գերեզմաններին Yes please Okay, the dream repeated itself 3 times. 3 անգամ տեսիլքը կրկնվեց After the 3rd time, this priest Lucianus searched and really he found the remains of these 4 people. Once again, Stephen, Gamaliel, Abibos, and Nicodemus. Պատիարքը օրվա ինքը իմանալուց հետո այս Լուչյանի տեսիլքի մասին ուրեմն հազարարեց որ գան եւ մարմիններ այստեղից հանեն գտան գերեզմանները 4 գերեզման տարան որտեղ Սիոն լեռը եւ գիտեք որտեղ մեր վանքն ա եղել նոր շենքի դիմացի ներքևի Okay, in the Hagia Sion. And on the place where the tomb was found, the bishop built a monument in honor of Stephen. վանք կառուցվեց Okay, 415. The priest, the Greek priest, wrote in the letter, I had this vision, this dream, when I was sleeping near the church of Kafar Gamla, 30 kilometers from Jerusalem. 30 կիլոմետր Երուսաղեմից հեռավորության վրա ես տեսիլքը տեսա, երբ որ մոտ էի Կաֆար Գամլա, Կաֆար գիտեք, Գավառ, Ավան գյուղը նշանակում, Գամլա եբրայերեն անուն է, որ թարգմանաբար նշանակում է փոխհատուցում, Kafar Gamla. Gamla. Okay, we know that in Israel there is another Gamla in the north, near Golan Heights, but it's too far away, okay? Yes.
And then we know what happened in the Holy Land in 614. 614-ին ինչ եղավ Սուրբ Երկրում։ The Persians came Պարսիկների արշավանքներն and destroyed all the churches in the Holy Land, ամբողջ եկեղեցիները քանդեցին։ except one church, Որ եկեղեցին չքանդվեց։ Church of Nativity in Bethlehem, Բեթխեմի Սուրբ Ծննդյան տաճար։ because they saw the three wise men dressed like the Persians. Երկրպագության նկարը տեսան, վախեցան։ Մոգերը պարսկական հագուստներով էին։ And so they spared it. All the churches were destroyed. Also the church of Kafar Gamla. Nobody knew where was Kafar Gamla until 1860. 1860-ականներին նոր գտնվեց այստեղը։ An Italian priest, Antonio Belloni, built an orphanage in Bethlehem. Անտոնի Բելոնանով մի վարդապետ, ինքը իտալացի էր, Բեթխեհեմում որփանոց մանկատուն Where the հիմնեց։ Salesians are now. Where the Salesians. Սելեզյան եղբայրությունը ինքը Սանտ Ֆրանսիս Սելեզը 16-րդ, 17-րդ դարի սուրբ ա եղել, իր անունով Սելեզյաններ, այսինքն Ֆրանցիսկոսը որտեղից էր, կաթոլիկ վարդապետները սկսեցին աշխարհում տարբեր տեղեր որփանոցներ հիմնել եւ տղաների համար։ Okay, then this Father Belloni searched for another plot of land in the Holy Land to build another orphanage and an agriculture school. Եվ իր նպատակն էր, որ Սուրբ Երկրում Բեթխեմից բացի մի ուրիշ տեղ գտնի տարածք, որփանոցը հիմնի դպրոցը տղաների համար այդ որբերի, նաև այնպիսի տարածք լինի, որ այգեգործությամբ, երկրագործությամբ զբաղվեն։ And he found the occasion here. Եվ այս տարածքը գտան։ Here was an Arab Muslim village. Արաբ մահմեդական գյուղ էր այստեղ։ But most of the people died here. Not of coronavirus, but malaria. Մալերիայի շատերը այստեղ մահանում էին այս գյուղում։ So what did this Italian priest do? First of all, he settled elsewhere the few families of the village, elsewhere, okay? He gave a home elsewhere. Then he bought all the village, all the land. Ամբողջ գյուղը գնեց, մի քանի ընտանիք էին ապրում, նրանց էլ տեղը հանեց, ուրիշ տեղ ապահովեց տնով եւ այս հողը տարածքը, այս ամբողջ բլուրը եւ շրջապատը գնեց։ Oh, how they know that I am here? Excuse me, okay. Yes. So he bought the village. Տիգրան Թոքմաջյան, այդ ընտանիքը, որ գաղթական եկել էին ջարդից այդտեղ ապրել էին, տունը տեսակ այստեղ տեսնում եք, երբ որ այստեղից ինքը գնացել է, հետո օգնել է եկեղեցուն շատ դրսից, իր տունն է ի վերջը։ So this Italian priest built an orphanage here, that one, okay, in 1872. 1872-ին կառուցվեց այդ շենքը, որ տեսանք, որպես որփանոց տղաների համար եւ դպրոց, արհեստագործություն են սովորում, տարբեր նաեւ արհեստներ։ And in 1916, two events took place here. Երկու բան տեղի ունեցավ 1960-ականներին։ The first event regards you, the Armenians. For the first time in 1916, some Armenian orphans came here. Հայ որբեր ուրեմն եկան այստեղ 1960-ականներին։ 16 or 60? 16. 16, այո, 16։ After The genocide. I mean the genocide of the Armenians in okay. Yes. So it was an orphanage, and so Armenian orphans came here, okay? They stay here some years, okay? They studied, and when they grew up, some of them went to Jerusalem, to Ramle, and so, and some to Canada, okay? And one of these orphans stayed here for a long time, Dikran, okay? And he had a family.
and he lived here many years. Okay. Որբերից շատերը գնացին տարբեր տեղեր, So ինքը in մնաց Տիգրան։ so in 1916, first of all, the Armenian orphans came. Then second, Till when he stayed here, 1960? okay, some of them some years. I mean, when he left here? They left when they studied here, okay, for Jerusalem. From some of them went also to Canada, to the United States, and so on, okay. And one of them also stayed here and had a family, okay, Dikran. The second event was that here there was no church, there was a garden. And there you saw the playground of the orphans. Okay, did you see the orphan playground? Okay. So our brother Salesian wanted to build here some bathrooms for the orphans. Ուզեցին այստեղ լվացարաններ կառուցել որբերի համար խաղահարապարակի մոտ։ They dug. Քանդեցին հիմքեր։ When they dug, they found the mosaics, which you saw outside. Տեսակ դուրսն էր մոզաիկները պատի վրա էր։ Here. 16-ին։ And the archaeologist who came here was an Benedictine father from Switzerland. Okay, so that these mosaics were the floor of Byzantine church of the 5th century. 5-րդ դարի բյուզանդական եկեղեցու հիմքերը գտնվեց եւ ով որ բաներ անում ինքը հոգեվորական էր Շվեյցարիայից, որ եկավ ինքը պեղումներ արեց։ He knew about the letter of Lucian. Պատմությունից գիտեր են հին պատմությունները այդ Լուսիան։ 415, the tomb of Stephen, Kafar Gamla, 30 kilometers from Jerusalem. 30 կիլոմետր։ And he said, oh, here, Kafar Gamla. Gamla, Jamal is the same word. Yes. In Arabic or in Hebrew, okay, the same word. Then the distance between here and Jerusalem, 30 kilometers, okay? And then he said, it's here, the tomb of Stephen. And in 1930, the Salesians, our brothers, built again the church as it was before. I mean, they renovated it, okay, they built it again, and called it the Church of St. Stephen. 1930-ին կառուցվեց այս եկեղեցին արդեն։ Because they thought that around here was the tomb of Stephen. What happened? It happened like that. That Stephen, you know, okay, before becoming a Christian, was a disciple of Gamaliel. Գամաղելի աշակերտներ, չէ՞։ Like Paul, like Shaul, okay. And when Gamaliel was in favor of the Christians, okay, saw one of his disciples dead in Jerusalem, he took care to give him a burial place, but not in Jerusalem because it was dangerous for the Christians. Yes. Okay, it was the persecution. Where? Here in his property, in his estate. This was the estate, the property of Gamaliel. That's why they called it Kfar Gamaliel, Kfar Gamla, and Gamla with the centuries became Jamal. In Arabic, okay, this is the history of the place. Gamaliel բարը, գամա ասեցի ուրեմն հատուցում, փոխհատուցում, Gamaliel Աստված կհատուցի, Gamaliel. Okay. The new mosaic, therefore, yes? This mosaic is new. The mosaic is from 1930, not the old one. Are you sure that they are mosaics? Oh, they're not? They are not mosaics. Oh, I doubted, actually. Not all which glitters is gold. Oh, that's right. Okay. Okay, this is not mosaics. Okay, I was going to tell you that there are two artists who worked here. The first one you see here, Luigi Poggi, OCD. OCD is the Carmelite congregation or order, okay? He was in Haifa, in Carmel, okay, and he painted the 4 paintings, 1, 2, 3, 4. The other paintings in the form of mosaics, but they are not mosaics, they are not stones, they are only
Okay. Chotamot, okay, how do you say? Is from a German artist, Emil Ritz, okay? You see, for example, here Jesus, Pantocrator, okay? Then you see the boat, you see the four evangelists, you see here many symbols of the Old Testament, Ten Commandments, you see the serpent, you see the dream of Joseph, Melchizedek, and so many, and up, not like mosaics, but expressionism. Jesus on the cross, Mary, his mother, and you have here John. Then it's written all in Latin, okay? Pater dimitte illis, Father, forgive them. They don't know what they're going. Okay, they are doing. What he said also, Stephen, Adonai, al tifkod alehem echet hazeh. Lord, don't impute to them this. Okay. Then what do you want to do? Okay, maybe you're curious to know where are the remains of these four people now? It's a very interesting story. Okay, I told you that the remains were brought to Jerusalem, Hagia Sion, okay? And at the end of the 5th century, Eudokia, okay, built a church near Damascus Gate, where are the Dominicans, Saint Etienne, okay? Because she thought that it was there the place of the stoned to death, martyrdom. While the other three, the remains of the other three, Gamaliel, Abibos, Nicodemus, remained on Hagia Sion, on Mount Zion, until the Crusaders came. The Crusaders came in 1199, okay. And the first bishop of the Crusaders was one from Pisa. You know Pisa in Italy with the Leaning Tower. Yes. Pisa-ից էր Իտալիայի, but աշտարակը որ կա Pisa-ի հայտնի, այնտեղից էր մեկ եպիսկոպոս. It seems that the Italians don't know how to do something straight. I'm Italian, okay. Yeah. When he went back to Pisa, this bishop took with him the remains of these three people. Ուրեմն տարավ Իտալիա, Պիզա, այս երեք մարդկանց աճյունները, Գամաղիելի, Նիկոդեմոսի, Աբիբաս Սարգսակի. And now if you visit the church in Pisa, in front of the Leaning Tower, inside the church, there is a big stone with the names Gamaliel, Abibos, Nicodemus, father, son, and nephew, citizens of the earthly Jerusalem. They were from Jerusalem, okay? Yes. And the earthly Jerusalem, they were saints, okay? Whose remains were brought to Pisa in the glorious time of the Crusaders. Yes. So next time when you go to Pisa, you see if the Leaning Tower is still there, okay? And then enter in the church and see for yourself the remains of these three people. We have, Father, small relic in our church, St. James. St. James, yeah. St. Stephen relic. Oh. Yes, it's very small relic in beautiful crosses. And every year on feast day, we take out and people give. And do you know the history of this relic? How did it come to there? You don't know. No. It was interesting to know how really. Yes, how it reached this. Don John Bosco. Ինքը ապրել է 10-րդ դարի մինչև 1888-ին է վախճանվել։ Երբ որ երիտասարդ Վարդապետեր Իտալիայում էր ապրում։ Իտալիայի փողոցներում շատ որբեր էր տեսնում։ Ծնողներ չունեն, փողոցներում են անտուն երեխաներ եւ ինչով էին զբաղվում։ Գողությամբ։ Եվ ինքը այդ երեխաների նկատմամբ խիղճ, գութ ցուցաբերելով, հասկանալով որ Աստված ուզում է որ նրանց մասին հոգ տանեն, խնամք տանեն,
ինքը իր վրա վերցնում մի առաքելություն, ուխտ անում Աստծո առաջ։ Այդ որբերին պիտի հավաքի, նրանց միտեղ պիտի պահի, տուն պիտի սարքի եւ նրանց կրթություն պիտի տա։ Տառաճանաչությունից ավելի արհեստ, որովհետեւ նրանք կարողանան հետո իրենց օրապահիկ հացը վաստակեն, իրենց կյանքը ապահովեն։ Եվ այդպես առաջի տունը սարքում է Իտալիայում։ Ու այդ որբերին հավաքում նրանց հոգ տանում շատ դժվարություններ ունենում։ Պատկերացրեք փողոցային երեխաներ են, այդ կյանքին վարժված, գողության եւ այլը, եւ դրանց կամած ինքը կրթում, դաստիարակում իր օրինակով եւ իր հոգատարությամբ, եւ հետո շատերը այդ որբերից դառնում են հոգեվորականներ։ Ոմանք տարբեր արհեստավորներ եւ հետո իրեն նման ուրիշ հոգեվորականներ են մեջտեղ գալիս իր օրինակով եւ այդ մարդը, որ եկավ այստեղ, Բեթխեհեմ կառուցեց։ Նրա հոգևոր եղբայրներից է Սելեզյան այդ ընտանիքից, միաբանությունից։ Հետո այստեղ կառուցեցին եւ հիմա իրենք աշխարհում 130 երկրում ունեն Սելեզյան ինտերնատ դպրոցներ, գիշերօթիկ դպրոցներ, որ ցավոք սա փակվել է արդեն։ Քրիստոսի մեջ
Պահպանիչ եւ հույս հավատացելոս Քրիստոս Աստված մեր պահյա պահպանյա զազգս այոց եկեղեցիս Հայաստանյաց զվարժարանը ժառանգավորած սանունս ուսուցիչս աշխատավորս սպասավորս միաբանս ընթովանի եւ սուրբ պատվական խաչի խաղաղության Փրկի ազատիա հերևելի եւ հաներևույթ ճշնամուն արժանավորյա գողության փառավորել ըսքեզ ընթոր եւ ընսրբ հոգույտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հերկինս սուրբ եղեցի եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն աչն անեղական բազուկ փրկչական սուրբ խաչ տերունական ձեզ պահապան հայս մետե միջև հավիտյան Հիսուսի Քրիստոսի խաղաղությունը ողորմությունը մեղաստողությունը հավատքը հույսը սերը սուրբ հոգու շնորհներ եղեցին ձեզ ընդամենեսյանս ամեն Աստված ընդունելի ան Շնորհավոր տարեդար մեզ սիրելի Սպարտակին Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Spartak. Happy birthday to you. Sana halwa ya jamil. Sana halwa ya habibi. Sana halwa ya jamil. Gam yes kırgin kısabem kokin ampuyra Sırtagi Gösevmem kezim kırkin Mekenara zavat melek harazat Eluri şarang çaka meznizat Mekenara zavat melek harazat Eluri şarang çaka meznizat Unem nara zargek kanbul kahtakan Ateşnamun menkte tucat patvakan Kogimanan mekçek darnak havalik Ay besmitsetsek borişenor arsalik Kogimanan mekçek darnak havalik Ay besmitsetsek borişenor arsalik Օգնյալ հակավորացն եւ պետությանցն Քրիստոնեից եւ իշխանացն բարեպաշտից հանրապետությանց Հայաստան եւ Արցախ աշխարհացս
եւ զինվորյալ մանկանց մերոց պահելով ի խաղաղության Տեր Աստված մեր պահյազ առաջնորդս եւ զեղբայրությունս մեր ամբողջ եւ անխրով ի կամս ողորմության քո Նշանավ սուրբ եւ պատվական խաչիկո հալածյա զերևելի եւ զաներևույթ թշնամին ի սահմանած Հայաստան եւ Արցախ աշխարհացս եւ ի բնակութենես մեր Հրկյազ մեզ իհրույն հավիտենից եւ քեզ փառք հավիտյան Օրհնյալ եղեք շնորհացու փոքրին երթակ հանգերու խաղաղությամբ եւ Տեր Հիսուս եղեցին ձեզ ընդամենեսյանս ամեն բարի մեծ պակ ամեն եւ մեր աղոթները եւ ապաշխարություն ընդունելի լինի